Գիտեք, այն տեղանքը, որ դուք նոր ասացիք, դա ուղիղ գծով Շուշից 1.2 կիլոմետր հեռավորության վրա եւ 1 կիլոմետր հեռավորության վրա է Ստեփանակերտի արվարձաններից, իսկ եթե կենտրոնն է համատենք, այդ մոտ 5 կիլոմետր է հեռու։ Այսինքն այստեղ նպատակը ոչ միայն ըստ դիվերսիոն գործողությունը, այլ ամրապնդվեն այն դիրքերում, որտեղ որ կան եւ ուղիղ հարված Ստեփանակերտին, եւ այսինքն հաջորդ քայլերը գնալու են ավելի մեծ դիվերսիոն գործողություններ, քաղաք բնակության նկատմամբ գործողություններ, որ այնտեղ վախի մթնոլորտը լինի, ճանապարհը երբ որ բացեն, հայաթափեն, ով կմնա փաստորեն վախի մթնոլորտում եւ որպես իրենց ենթակա Ոնին ինչ որ եղավ Նախիջևանը, դա այդ ամենի չան։ Երբ որ Նախիջևանը մի փոքր ավելի խաղաղ գնաց, պայմանները վատ եղան եւ դուրս եկան, այստեղ չեն սпасելու, որ տարիներ տևի, շատ արագ են դա ամեն ինչ անելու, եւ այն ինչ որ տեղի ունեցավ 15 թվականին, ցեղասպանություն, Ղարաբաղի օրինակում ցեղասպանությունն է։ Եվ մի բան եմ ուզում ավելացնել, այն Նիկոլիզմը, որը որ գոյություն ունի Հայաստանում, երբ որ ես ասում եմ մարդը Նիկոլա, դա չի նշանակում, որ անձին է վերաբերվում, դա գաղափարախոսություն է, որ մտածա, դա հային ճշնամական մոտեցում է, եւ այս ամեն ինչը դիտում է, ոնց որ Հայաստանում նաեւ Ղարաբաղի վերնախավում է Նիկոլա գտնվում։ Այո, ցավոք։ Եվ երեկվա դեպքերի ժամանակ ես հետաքրքրվեցի իմ ծանոթներով բարձրացավ, որ նույնիսկ Ղարաբաղի ղեկավարը երկրորդ Նիկոլը Ղարաբաղում չի, դրա համար որևէ հայտարարություն չեղավ եւ ինձ ինֆորմացիա ասա, որ ամեն շաբաթ կիրակի նույն են խրախճանքը, որ անում են Հայաստանում Նիկոլները, մի Նիկոլը Ղարաբաղից է գալու, այստեղ շարունակում են։ Այսինքն նույն կյանքով իրանք ապրում են, ոնց որ ապրում են պատերազմից առաջ, բայց ներկայացնում են, թե գնում են քաղաղության կամ փորձում են ինչ-որ ձևի բերենք մեր երկրին քաղաղություն, բայց նույն Նիկոլը Գերմանիայում ասեց, որ ես չեմ կարող անվտանգություն ապահովել։ Այսինքն ամեն ինչով ասում է, որ ես ի վիճակի չեմ, ես ապիկար եմ, ես տկար եմ, ես թշնամի եմ, ես դավաճան եմ, բայց կա մի մասը, որը որ ասում եմ, էլի խաղաղություն ենք ուսում։ Ես հասկանում եմ, որ միշտ էլ բոլոր ժամանակներում ազգի մոտարապես 4-5%-ն է պայքարող տեսակը։ Բայց Նիկոլը բերեց հասցրեց նրան, որ այսօր Հայաստանում 5%-ն չկա, չի լավ 3%-ը։ Եվ նույնիսկ 3%-ը, երբ որ ուշկեկացա, ոտքի կանգնի, վստահ եմ, որ Նիկոլիզմը Հայաստանից կվերանա, որովհետև այստեղ անձի խնդիրը չի, Նիկոլը գնաց եկավ Մյուսը, որը իր մեջ Նիկոլիզմ է կրում, այսինքն դարձնում են այսպես, որ մենք հնարավորություն չունենք, մենք փոքր պետություն ենք և պետքա փոքր պետությունները խիստ ազգային հողի վրա ձևավորված պետություններ լինեն։ Փոխարենը ես չեմ վարանի, նաև ես չեմ վարանի նաև ասել ազգայնական պետություն։ Ազգայնականությունը փորձում են կապեն ֆաշիզմի հետ կամ շովինիզմի հետ, ոչ փոքր պետությունները ազգայնական ու խիստ ազգային լինելով հանդերձ իրենք ինքնապահպանման խնդիր ունեն, իսկ մեծ պետությունները դա բերում է ֆաշիզմ, դա բերում է շովինիզմ եւ այլն։ Եվ նաեւ ազգայնականությունը դա իրենից ներկայացնում է, որ մենք որպես հայեր, մենք որևէ ազգից լավը չենք, բայց վատն է չենք։ Այն ինչ որ այսօր մեզ ներկայացնում են, որ մենք հնարավորություն չունենք մեր երկիրը պահելու, մենք հնարավորություն չունենք զենք վերցնելու, այսինքն փոքր պետությունները, նույն Իսրայելը, երբ որ դարավ պետություն, այսինքն դրես նպատակ, հասան դրան, ազգ բանակ ստեղծեցին, ամեն մեկը դիտի, երբ որ պատերազմը սկսվում է, ինքը մի ժամ հետո իր զենքով որտեղ առնելու, իր հանդերձակը որտեղ, այսինքն եթե մենք խիստ ազգայնական լինենք եւ վերադարձնենք մեր արշեքները, թե ինչ պետություն ենք ուսում, մեր ազգային արշեքները վերականգնենք,
Հասկանում եք, այս ամեն ինչն է ազգայնականություն, իսկ փորձում են մեկ հենց ազգայնական բան ասում, ասում են, բանա, ֆաշիզմ, ա, սա յաննա է, չէ, մենք ուզում ենք որևէ պետություն ազգից լավը չենք, բայց վատնե չենք, մենք հայ ենք, մենք մեր ամեն ինչով պետք է ցույց տանք, որ մենք հայ ենք, մեր ավանդույթներով, մեր մայրապաշտությամբ, եթե դուք պատմություն ուսումնասիրել եք, ուրեմն քրիստոնեության մեջ միակ երկիրը Հայաստանն է, որ մենք Քրիստոսին չենք պաշտում, այլ պաշտում ենք Քրիստոսի ծնունդ, Մարիամին ենք պաշտում, մեր եկեղեցիներում, խորամներում Մարիամի արձանն է, Աստվածածնի փոքրիկ, իսկ մնացած բոլոր եկեղեցիներում Քրիստոսն է խաչված։ Եվ այս առումով մենք պետք է վերադառնանք այդ մայրապաշտությանը, իսկ ես որ ասում եմ, Հայաստանում Նիկոլիսմա և թուրքերն են շատ, որովհետև եթե մեր ոստիկանները լինեին մայրապաշտ, սեպտեմբերի 21-ը չէր տեղի ունենա, այսինքն այնտեղ հայեր չեն, այնտեղ այլ ազգ է, եթե մենք վերականգնենք մեր հայկականությունը, որ չէ մայրը սուրբ է, մորը պետք է, կարևոր չի քոնն է, հարևանինն է, մեկ ուրիշինն է, եթե դու… Եվ մենք միշտ եղել ենք այդպիսին։ Այդպիսին ենք, հիմա բերել են հասցրել մի վիճակ, որ երբ որ իրան 10,000 դրամ տալիս ես պարգևավճար, ինքը պատրաստ է իր մոր վրա էլ անցնելու։ Եվ բազմիցս մեր ծնողները ներկայացրել են, լավ չենք հասկանում, սրանք մարդուց են ծնված, թե ինչից են ծնվել, ոնց կարա մորի ծնվածը, մորը քաշտ է։ Այսինքն այս առումով մենք պետք է ստեղծենք խիստ ազգային պետություն։